Սրամոյանից հետո պատրաստվի Էդգար Հովհաննիսյան։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, նախ շնորհակալություն եմ հայտնում «Պատիվ ունեմ» խմբակցությանը այս լսումները կազմակերպելու համար։ Ես «Հայաստան» խմբակցության անունից ներկայացնելու եմ մեր խմբակցության և դաշինքի դիրքորոշումը ներկայացված Ազգային ժողով ներկայացրած հայտարարության նախագծի և դրանից բխող անվստահության գործընթաց սկսելու վերաբերյալ։ Նախ հայտարարության նախագծի մասին։ Այն նախագիծը, որ ներկայացվել է Ազգային ժողով, ազգային ճգնաժամ և կառավարման ձախողման մասին, մենք ամբողջությամբ կիսում ենք հայտարարությամբ ներկայացված փաստերը, հանգամանքները, հիմնավորումները և ավելին վերհաստատում ենք մեր դիրքորոշումները, որ Նիկոլ Փաշինյանի կառավարության ժամանակահատվածում բազմաթիվ անգամ խախտվել է մեր երկրի սահմանադրական կարգը, Նիկոլ Փաշինյանը գործել է պետական դավաճանության հատկանիշներով և Նիկոլ Փաշինյանին պաշտոնազրկելու իրավաքաղաքական հիմքերը անհերքելի են։ Ավելին, նախորդող ժամանակահատվածում խորհրդարանական երկու խմբակցությունները և այս դահլիճում գտնվող բազմաթիվ քաղաքական ուժեր այդ մասին բազմաթիվ պաշտոնական հայտարարություններ ունեն արված և նաև շատ կարևորում եմ անցած տարի հունիսի 12-ին, երբ որ երկու խորհրդարանական խմբակցությունները Ազգային ժողով հրավիրեցին արտահերթ նիստ կառավարությանը անվստահություն հայտնելու հայտարարության նախագծով, որտեղ շատ մանրամասն շարադրված էր այն բոլոր փաստերը և հիմքերը, որոնք կան և գոյություն ունեն։ Հետևաբար մեր դիրքորոշումը նախագծին կողմ է և հանձնաժողովում, և Ազգային ժողովի լիագումար նիստում կողմ ենք քվեարկելու։ Բնականաբար այս դահլիճում և նաև այս դահլիճից դուրս որևէ մեկը կասկածի տակ չի դնում այսօրվա իշխանության լեգիտիմության հիմքերը, բայց ամբողջ խնդիրը հետևյալն է, նաև որևէ մեկը կասկածի տակ չի դնում, որ այս իշխանությունը պետական, մեր պետականությանը սպառնալիք է և նրանց մեկ օր ավել իշխանության մնալը վտանգավոր։ Ամբողջ հարցը հետևյալն է. ինչպես, ինչ ժամկետներում և ինչ ճանապարհով ազատվել այս իշխանությունից։ Նախորդ 5 տարիների ընթացքում մենք հաճախ նաև միասին փորձել ենք մթնոլորտ գերդաստան, մեր երկրում համաժողովրդական շարժում ձևավորել և այո, մենք տեսել ենք ճանապարհը սահմանադրական ճանապարհով, երկրի խորհրդարանում իմպիչմենտի ճանապարհով հասնել իշխանափոխության։ Հայրենիքի փրկության շարժման ժամանակ, Սրբազան շարժման ժամանակ, Դիմադրության շարժման ժամանակ թեկնածու չենք առաջադրել, որովհետև ունեցել ենք այդ օրենքով սահմանափակումը, բայց ինչու մինչև հիմա մենք չենք եկել խորհրդարան և այս հարցը չի մտել օրակարգ խորհրդարանի։ Բացառապես մի պատճառով, որ մենք չենք ունեցել բավարար ստորագրություններ խորհրդարան մտնելու և հաջողություն հասնելու համար։ Հիմա մեր գործընկեր «Պատիվ ունեմ» խմբակցությունը, ի դեմս Հանրապետական կուսակցության, ստանձնել է քաղաքական պատասխանատվությունը և հայտարարել իմպիչմենտի գործընթաց սկսելու մասին։ Մեր այդ հանդիպումից հետո մեր դիրքորոշումը եղել է հետևյալը, որ մենք միանում ենք իմպիչմենտի գործընթացին, հրապարակել ենք մեր ստորագրությունները, ասել ենք՝ եկեք արձանագրենք, որ «Հայաստան» խմբակցությունը միացված է և ուժերը կենտրոնացնենք իշխանական պատգամավորների վրա, փորձելով ունենանք պակասող ստորագրությունները և սկսենք գործընթաց։ Անցել է 3-4 ամիս, մեր գործընկերները պարբերաբար հայտարարել են, որ պրոցեսը չի ընդլայնվում և առաջ չի գնում, նաև այն պատճառով, որ «Հայաստան» խմբակցության պատգամավորները չեն ստորագրել այն ձևաթղթի տակ, որը ներկայացրել է մեր գործընկեր «Պատիվ ունեմ» խմբակցությունը։ Նաև եղել է հրապարակային հայտարարություն, որ իշխանական պատգամավորներից շատերը չեն միանում նաև այն պատճառով, որովհետև այդ ձևաթղթի տակ չկա մեր ստորագրությունը։ Հետևաբար, հաշվի առնելով նոր իրողությունը, եւ մեր գործընկերների այդ վստահեցումները, ես մեր խմբակցության պատգամավորների 3 ամիս առաջ ստորագրված ստորագրությունները հիմա կփոխանցեմ, պատիվ ունեմ խմբակցությանը, կցելու այդ գործընթացին եւ ֆիքսելու, որ մեր ստորագրությունները կային ինչպես 3 ամիս առաջ, այնպես էլ հիմա։ Խնդրում եմ ուշադրություն թյուրիմացություններից խուսափելու համար նաև։ Եթե դա չբավարարվի եւ ֆիքսվի, որ դա տեխնիկական խնդիր է, այս ստորագրությունները կտեղափոխվեն նաև այն ձևաթղթի տակ, որը ներկայացնում է պատիվ ունեմ խմբակցությունը։ Այս դիրքորոշումը եղել է 3 ամիս առաջ, այս դիրքորոշումը նաև հիմա է։ Բայց նախ մենք արձանագրում ենք, կա իրավաքաղաքական հիմքերը, կա երկու խմբակցությունների պատգամավորների ստորագրությունները այն ձևաթղթի տակ, որը ներկայացված։ Հետևաբար մենք ակնկալում ենք ողջամիտ ժամանակահատվածում լրացնել պակասող ստորագրությունները եւ հարցը բերել իրական մեկնարկը տալ իմպիչմենտի գործընթացը այս դահլիճում, բնականաբար ունենալով մեր ամբողջական աջակցությունը։ Հարգելի գործընկերներ, այս ամբիոնը անցնող 4.5 տարվա ընթացքում մենք օգտագործել ենք բացառապես մեր երկրին մահ, պատերազմ, ողբերգություն բերած իշխանությանը հարվածելու, նրանց սուտն ու կեղծիքը բացահայտելու եւ հնարավորության սահմաններում մեր երկրի ու ժողովրդի շահերը պաշտպանելու համար։ Մենք այս ամբիոնը չենք օգտագործել, չենք օգտագործելու եւ ակնկալում ենք նաեւ, որ որևէ մեկը չի օգտագործի ներընդդիմադիր դաշտում դիրքավորվելու կամ այլ հարցերի համար, որովհետեւ մեր նպատակները շատ ավելի բարձր են։ Հաջողություն եմ մաղթում լսումներին, մեր աշխատանքներին ու ակնկալում գործնական լուծումներ, առաջարկներ, անելիքներ եւ ինչ, երբ, ինչպես ու նաեւ ճանապարհային քարտեզ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Սաղաթելյան։